Սաուդյան Արաբիան, Արաբական Միացյալ Էմիրությունները, Բահրեյնը և Եգիպտոսը ստացել են իրենց պահանջների վերաբերյալ Քաթարի իշխանությունների պատասխանը այս մասին ասվում է 4 երկրների համատեղ հայտարարության մեջ, որի մի մասը հրապարակել է Ալ Արաբիա հեռուստաընկերությունը։ Արաբական երկրները Քաթարի պատասխանը ստացել են վերջնագրի երկարաձգված ժամկետը լրանալուց առաջ։ Ստացված պատասխանի բովանդակությունը չի հրապարակվում։ Քաթարի ներկայացված պահանջների ցանկում են Իրանի հետ համագործակցությունը խզելուց մինչև Ալ Ջազիրա հեռուստաընկերության գործունեության դադարեցումը։ Հունիսի սկզբին հիշեցնենք Պարսից ծոցի մի շարք երկրներ խզեցին դիվանագիտական հարաբերությունները Քաթարի հետ, այդ պետությանը մեղադրելով ահաբեկչությունը սատարելու մեջ։ Պաշտոնական Դոհան հերքում է մեղադրանքները։ Եվրամիությունն իր սեփական դատախազությունը կունենա նման որոշում է ընդունել Եվրախորհրդարանը ենթադրվում է, որ նոր կառույցը, որի աշխատանքներին մասնակցելու է Եվրամիության անդամ 20 երկիր, սկսելու է իր գործունեությունը 2020 թվականից։ Եվրամիության դատախազության խնդիրներից է լինելու ֆինանսական ոլորտում միջսահմանային բազմամիլիարդանոց մեքենայությունների, մասնավորապես կոռուպցիայի, փողերի լվացման և եվրոպական ֆինանսական միջոցների հետ կապված մեքենայությունների դեմ պայքարը։ Համաեվրոպական դատախազություն ստեղծելու շուրջ քննարկումները ընթանում են տարիներ շարունակ, քանի որ Եվրամիության անդամ 28 երկրներից ոչ բոլորն էին համաձայն արդարադատության ազգային կառույցների լիազորությունները փոխանցել Եվրամիությանը։ Թուրքական իշխանությունները հայտնում են իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման 6 զինյալների ձերբակալության մասին։ Ոստիկանությունը պնդում է, որ նրանք ժողովրդահանրապետական ընդդիմադիր կուսակցության Քայլերթի դեմ ահաբեկչություն են նախապատրաստել։ Հունիսի 15-ին թուրքական առաջատար ընդդիմադիր ուժի առաջնորդ Քեմալ Քլիչդարօղլուի կոչով Անկարայում մեկնարկել է «Արդարության երթը», որն ուղևորվել է դեպի Ստամբուլ։ Ընդդիմության աջակիցները իշխանություններից պահանջում են ազատ արձակել իրենց զինակից պատգամավորեն Բերբերօղլուին, ում 25 տարվա ազատազրկման են դատապարտել լրտեսության մեղադրանքով։ Կրդամետ պատգամավորների բազմաթիվ կալանավորումներից հետո սա քեմալականների թևից առաջին աղմկահարույց ձերբակալությունն է։ Ակցիան, որը շարունակվելու է մինչև հուլիսի 10-ը, ղեկավարում է անձամբ Քլիչդարօղլուն։ Հունիսի 9-ին սպասվում է ԱՄՆ պետքարտուղար Ռեքս Թիլերսոնի այցը Կիև, որտեղ նա Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոյի հետ բանակցություններ կվարի։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի փոխանցմամբ Թիլերսոնի հետ հանդիպմանը կքննարկվեն պաշտոնական Կիևի և Վաշինգտոնի միջև հարաբերությունների ամրապնդմանը և Ռուսաստանի կողմից Ուկրաինայի դեմ ուղղված գործողություններին հակազդելու վերաբերյալ հարցեր։ Անցած ամիս Պետրո Պորոշենկոն Վաշինգտոնում հայտարարել է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմի ներկայացուցիչները համաձայնել են մոտ ապագայում այցելել Կիև և ստորագրել պաշտպանության ոլորտում շատ կարևոր համաձայնագրեր։ Թիլերսոնի այցը Կիև, հիշեցնենք, կհաջորդի Համբուրգում նախատեսված Պուտին-Թրամփ հանդիպմանը։